ճանաչումներս բոլորին, ուզում եմ այսօր խոսամ մեր երկրում ստեղծված իրավիճակի մասին, ուզում եմ խոսամ մեր թշնամիների կողմից լրտեսների մասին, ովքեր գտնվում են Հայաստանում և տիրում են հայկական համացանցերում. Ասեմ միանգամից, որ մեր ժողովրդի մի մասը, առանց հասկանալու թե ինչ են անում, իրենք իրենց ձեռքով արդեն օգնում են թշնամիներին այդ իրենց գործունեությունը իրականացնելու համար. Իսկ մի մասը իսկապես նրանք լրտես են, նրանք աշխատում են մեր թշնամիների համար, իրենց շահերի համար և քանդում են մեր երկիրը. Ասեմ ինչի մասին է խոսքը գնում. Ուրեմն, եթե դուք Facebook-ում սկսում եք քննադատել Փաշինյանին, կառավարությանը, այն ձևի, որ դուք ասում եք ամեն ինչ վաճառված է, կա պայմանավորվածություններ, Փաշինյանը թուրք է, համագործակցում է թշնամիների հետ և այլն, դա բերում է նրան, որ մեր զինվորը չի կռվում սահմանի վրա. Նա փախնում է, նա նահանջում է. Ինքը մտածում է, եթե այդ ձեր ինֆորմացիան չէ, որ դուք ասում եք ու ինչ-որ մեկի գլուխը մտնում է զինվորների, չէ, օրինակ, իրենք մտածում են, ինչի՞ համար կռվենք. Եթե ամեն ինչ վաճառված է, տված է, ինչի՞ համար մենք կռվենք. Ու զինվորը չի կանգնում սահմանին, ինքը չի պահում մեր հայրենիքը. Հասկանում եք դուք ինչ եք անում? Դուք ձեր դժգոհությունը Փաշինյանից գնացեք ուրիշ տեղ, չգիտեմ, արտահայտեք, ինչ արեք, բայց այս կերպ չի կարելի արտահայտել, որտեղ դուք դուխաթափ եք անում զինվորներին, ովքեր կանգնած են սահմանին. Հասկանում եք? Մի օրինակ բերեմ, ասենք Հայաստանը որոշել է Թուրքիան գրավի, բայց մենք այդքան ուժ չունենք, բայց ունենք սենց մի խորամանկ մեթոդ, որ կարանք սենց դուխաթափ անենք թուրքերին, հա, գլուխները իրանց մցնենք, որ ձեր հողերը վաճառված է, ձեր կառավարությունը պայմանավորվածություն ունի ամերիկացիների հետ, գումարներ ավերցրել ու ձեր հողերը վաճառել է, ու դրա համար ինչի համար դուք կռվեք, ինչի համար դուք մահանաք, հա, ուղղակի ու այդ գաղափարը մցնենք իրանց զինվորների գլխի մեջ, ու այս կոմից ընդամենը մի 1000 հոգով մենք հարձակվենք թուրքերի վրա, ինչ տեղի կունենա, եթե ընդ է զինվորների գլխի մեջ մտել է, որ իրա հողերը վաճառված է, իրանք մեկ է պետք է հետ գնան, հա, եթե իրա գլխի մեջ մտել է, ինքը չի կռվի, ինքը պրոստը կնահանջի, քանի 1000-անոց ուզում է զորք ընդեղ լինի, ինքը ուղղակի կնահանջի, ինքը չի ուզում կռվի, ինչի համար կռվի, եթե ինքը իրա հողերը պետք չի պահել, վաճառված է, տվտրված է, չգիտեմ ես ինչ է, ու մեր ասենք մի 1000 հոգանոց բանակը կարա մտնի ու գրավի Թուրքիան, որտեղ իրանց բանակը չի կռվում. Հասկանում եք դուք ինչ եք անում, երբ որ դուք քննադատում եք ու սենց բաներ եք խոսում. Ես իմ ասած իհարկե վերաբերվում է այն մարդկանց, ովքեր դա անում են առանց հասկանալու. Իհարկե սա չի վերաբերվում այն իսկական լրտեսներին, որ իսկապես կան համացանցում, որով գիտակցորեն են այդ ամեն ինչը անում, որ Հայաստանը ոչնչացնեն, հա, ես դրանց ընդհանրապես առաջարկում եմ ոչ թե Facebook-ից, դրանց ուղղակի պետք է ձերբակալել. Այն մարդը, որ ցես բաները քարոզում, նրանց պետք է ուղղակի ձերբակալել. Բայց այն մարդիկ, ովքեր որ առանց հասկանալու են գրում, կոմենտարիաներ են գրում, էլի ինչ-որ տարածում են այս ինֆորմացիան և այլն, դուք հասկացեք, թե ինչ եք դուք անում. Դուք աշխատում եք մեր թշնամիների համար. Մեր զորքի դուխը կցում եք դուք. Դուք հասկանում եք ինչ եք անում, այդ եք դուք անում. Որտև եթե մեր զորքը իսկականից հասկանա, իսկականից մտածի, որ հողերը վաճառված ակա պայմանավորություն, էլ ինչ համար ինքը դե կանգնում, իհարկե ինքը թողի կգնա, ու նման հաջողություն կերազի յուրաքանչյուր երկիր, ինչ որ մեկի հետ պատերազմելու, որ այդ հակառակորդի զորքերը գլուխը տենց բան մցնի, որ նրանք տենց նահանջեն. Ամենահեշտ ընդիպ մեթոդն է. Ու դրա համար հիմա Հայաստան զանգում են, չէ, այդ թուրքերը զանգում են, ասում են ձեր հողերը վաճառված է, բան, մի կռվեք, բան, իհարկե ամենահեշտ, ամենակայֆ մեթոդն է,
որ զորքերը չկռվեն նահանջ են, յուրաքանչյուր երկիր կարաս գրավես։ Այնպես որ մտածեք, ինչ եք անում։ Դուք աշխատում եք մեր զորքի դեմ, դուք չեք աշխատում Փաշինյանի դեմ, դուք աշխատում եք մեր զորքի դեմ, իսկ մեր զորքն է պահում մեր երկիրը։ Հասկանում եք։ Առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու համար մեղադրանքի առաջադրվել պաշտոնատար անձանց, նրանց նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ ՀՀ ազգային անվտանգության ծառայությունում նախապատրաստված նյութերի հիման վրա ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեում հարուցված քրեական գործի շրջանակներում բացահայտվել է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի աշխատակիցների կողմից շինարարական կազմակերպությունների սեփականատերերից առանձնապես խոշոր չափերի կաշառք ստանալու և պահանջելու դեպքեր։ Այս մասին հայտնում են հակակոռուպցիոն կոմիտեից։ Մասնավորապես քրեական գործի նախաքննությամբ պարզվել է, որ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի ծրագրերի իրականացման բաժնի պետ Հայկ Խաչատրյանը եւ նույն բաժնի վերահսկման խմբի ղեկավար Արթուր Զարգարյանը նախնական համաձայնություն են ձեռք բերել հիմնադրամի կողմից ՀՀ մարզերից մեկում դպրոցի կառուցման աշխատանքների իրականացման նպատակով անցկացված մրցույթում հաղթող ճանաչվող կապալառու կազմակերպության սեփականատիրոջից առանձնապես խոշոր չափերով կաշառք պահանջելու վերաբերյալ։ Այնուհետև Ա. Զարգարյանը Հ. Խաչատրյանի հանձնարարությամբ հանդիպել է կազմակերպության համասեփականատիրոջ հետ և նրանից պահանջել ավելի քան 28 միլիոն ՀՀ դրամ կաշառք, վերանշված դպրոցի շինարարության պայմանագիր կնքելուն, չխոչընդոտելու դպրոցի կառուցման աշխատանքների ընթացքում կապալառու ընկերության օգտին, իրենց լիազորությունների շրջանակներում հովանավորչության այդ թվում կատարած աշխատանքների թերությունները չարձանագրելու և շինարարական աշխատանքների ընթացիկ ավարտական ակտերն անխոչընդոտ ընդունելու համար։ Պայմանագրի կնքումից հետո 2021 թվականի սեպտեմբերին կապալառու կազմակերպության համասեփականատերն այցելել է Հ. Խաչատրյանի մատնանշած վերջինիս համար անվտանգ հանդիպման վայր Երևան քաղաքում գործող ռեստորանային համալիր, որտեղ Հ. Խաչատրյանին է տվել նրա պահանջած կաշառքի գումարից 2,404,100 ՀՀ դրամին համարժեք 5,000 ԱՄՆ դոլարը։ 2021 թվականի նոյեմբերի 12-ին կաշառքի հերթական մասնաբաժինը 1,900,760 ՀՀ դրամին համարժեք 4,000 ԱՄՆ դոլարը ստանալուց հետո Հ. Խաչատրյանը և կաշառք տված անձը բերման են ենթարկվել, իսկ անձնական խուզարկության արդյունքում Հ. Խաչատրյանի մոտ հայտնաբերվել է կաշառքի գումարը։ 14-11-2021 թվականին Արթուր Զարգարյանին և Հայկ Խաչատրյանին մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով, նույն օրը ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեի քննիչի կողմից վերանշված անձանց նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդություններ են ներկայացվել դատարան, որոնք բավարարվել են։ Առանձնապես խոշոր չափերով կաշառք տալու համար ՀՀ քրեական օրենսգրքի 312-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով մեղադրանքի առաջադրվել կապալառու կազմակերպության համասեփականատիրոջը, քրեական գործով եւս մեկ անձունի կասկածյալի կարգավիճակ։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական եւ դատավարական այլ գործողություններ վերանշված դեպքի հանգամանքներն ու կոռուպցիոն հանցավոր սխեմայում ներգրաված բոլոր անձանց ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։